Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկող նախագծով առաջարկում ենք բյուջեի մասին օրենքում և կառավարության համապատասխան որոշումներում փոփոխություններ և լրացումներ իրականացնել, որով նախատեսված է թվով 14 ճանապարհահատվածների և 1 տրանսպորտային օբյեկտի համար ֆինանսական միջոցներ հատկացնել։ Մասնավորապես այդ 14 օբյեկտներից մեկը 22 թվականին անավարտ որոշ աշխատանքներ մնացել մոտ 10% չափով հիմա պետք է ավարտել, 2 օբյեկտ սկսվել են 22 թվականին և նախատեսված էլ շարունակել 23-ին, և 11 օբյեկտ սկսում ենք այս տարի նոր իրականացնել։ Ընդհանուր առմամբ բոլորի հարագումարը 63.2 կիլոմետր է, որից միջպետականը 13.3 կիլոմետր է, հանրապետականը 36.5 կիլոմետր և մարզային նշանակության ճանապարհները 12.2 կիլոմետր։ Այս նախագծով նշված աշխատանքների համար նախատեսված է հատկացնել 11.184 միլիոն դրամ, որից 10.990 միլիոն դրամը շինարական աշխատանքների համար է, 98 միլիոնը տեխնիկական հսկողության և 85 միլիոնը հեղինակային հսկողության համար։ Նաև չզեկուցվող հարցերից մեկով նախատեսված է Ազատանից դեպի Գյումրի ճանապարհի համար հատկացնել 1.260 միլիոն դրամ, ուղղակի առանձին նախագծով է, սա է ընդհանուրը, խնդրում եմ հաստատել։